Թուրքիայում ու Սիրիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժը տեկտոնական սալերի տեղաշարժման պատճառով առաջացած լարման հետևանք է։ Արաբական սալը տարեկան 2 սանտիմետր արագությամբ, 2.5 սանտիմետր արագությամբ շարժվում է դեպի հյուսիս, ճզմելով Անատոլիային, որը շարժվում է դեպի արևմուտք, և Կովկասին, որը սեղմվում է կոլիզիայի գոտի են ասում, բախման գոտում է գտնում, Կովկասը փաստորեն ընդառվում է ճզման։ Այդպիսով բեկվածքներում կուտակվում են լարումներ, որոնք ի վերջո պարփվում են երկրաշարժերով։ Այս արաբական սալն է, տեսեք, սլակով ցույց է տալիս, շարժվում է դեպի հյուսիս, անատոլիական սալը շարժվում է դեպի արևմուտք, Կովկասը, ռուսական սալը անշարժ է, մեջտեղը ճզմվում է։ Այս սալերի գոտին է, բլոկների, այստեղ սալի կոդի, այստեղ բլոկների կոդին է, և երկրաշարժը տեղի ունեցել այս մասում։ Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության գլխավոր փորձագետ Սերգեյ Նազարեթյանի խոսքով արևելա անատոլիական կոչվող այս բեկվածքի մասին հայտնի է վաղուց։ Թուրքիայի մասնագետները դրա սեյսմիկ պոտենցիալը գնահատել էին մինչև 8 մագնիտուդ, գրանցվեց 7.8։ Քանի որ այս բեկվածքը, որի հետ կապված է այս երկրաշարժը, շրջանցում է Հայաստանի Հանրապետության տարածքը, հավանականությունը, որ այս հարուցի պատճառ դառնա Հայաստանի Հանրապետության տարածքում ուժեղ երկրաշարժի առաջացման, աննշան է։ Այդ հավանականությունը չկա 3 խոշոր երկրաբանական բլոկներում՝ Անատոլիա, Կովկաս և Իրան։ Նման ուժգնության երկրաշարժերը օրինաչափ է, ունենում են տասնյակ հազարավոր հետ ցնցումներ։ Սպիտակի երկրաշարժից հետո մինչև հիմա սեյսմիկ սարքերը գրանցել են 14,000 հետ ցնցում։ Հետ ցնցումների հիմնական մասը տեղի են ունենում առաջին 2 տարում։ Արևելա անատոլիական բեկվածքի վերջին երկրաշարժը մեր տարածաշրջանում գրանցված ուժեղագույն երկրաշարժերից է։ Ավելի ուժգին ցնցումներ գրանցվել էին 1939 թվականին։ Համեմատելու համար ասեմ, որ սպիտակի երկրաշարժի մագնիտուդը 7.0 էր, Վրաստանում տեղի ունեցան 2 երկրաշարժեր, 91 թվականին Ռաչա Իմիրեթի երկրաշարժը 7.1 մագնիտուդը, Կովկասյան լեռներում Վրաստանի տարածքում Բարիսախոյ երկրաշարժը 6.5, և 1999 թվականին եղավ Իզմիտի երկրաշարժը Ստամբուլի մոտ, որը 7.2 էր մագնիտուդը, այսինքն 7.8-ից սրանք բոլորը բավականին հեռու են։ Իսկ Իրանի տարածքում եղավ Ռուդբարի երկրաշարժը, սպիտակ երկրաշարժից հետո 52.000 զոհ եղավ, մագնիտուդը էլի զիջում էր այս երկրաշարժի մագնիտուդը։ Սերգեյ Նազարեթյանն ընդգծում է, երկրաբանական երևույթները տևում են շատ երկար, միլիոնավոր տարիներ, ապագայում էլ կշարունակվեն ու մարդը գոնե առայժմ չի կարողանում ազդել այդ գործընթացների վրա։ Երկրաշարժի հանգեցնող երկրաբանական գործընթացները դանդաղ են տեղի ունենում։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ սպիտակի երկրաշարժի ուժգնությամբ երկրաշարժեր ամբողջ երկրագնդի վրա լինում են տարեկան 10-15 հատ, իսկ 7.8-ից 8 մագնիտուդ ունեցող երկրաշարժեր 3 հատ։ Աննա Զախարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։